Ադրբեջանին մորթելը, ռս հիմա մի բաժակ ջուր, հեսա կտենաք ինչ են անելու։ Ադրբեջանին սա, Լուսնե ջան, Էդի ժամանակ է հարցը։ Մեկ-մեկ ինձ ինչ են ասում, ասում են հիմա էլ, ասում են Ադրբեջանին էլ կորցրեց Ռուսաստանը։ Ես որ ես Ալիևը սենց։ Այո։ Ուրեմն ես ոնց եմ ուրախանում, այդ անասուն Ալիևը մեր Նիկոլի նման անասունավարի է իրան պահում։ Ոնց եմ ուրախանում, որտեղ դրանց ճակատագիրն էլ է, դրանք էլ են արժանանալու մեր ճակատագրին։ Այսինքն նա խելք որ ունենա, կարա փրկի, բայց լավ է որ խելք չունի։ Նա հաբրգել է։ Այն Կասպից ծովը իր ծնկներից է։ Հասկանում եք, արդեն թվում է թե ինքը մի զիբիլ է։ Բայց դա դրանով ոչ թե էլ եմ ասում ժողովուրդ ջան, իմ ընկերներն էլ եմ ասում, ասում են Դավոյան կորցրեց ռուսը։ Հա ասում եմ, հեսա Միջին Ասիայում է կարող է տենց ելնել ռուսի դեմ։ Դա ռուսի սրդով է։ Հեսա կկոտորի սաղին։ Բա պանթուրքիզմը տենց դի կանխի։ Լավ չի, չեմ ուզում որ մարդ մեռնի։ Դա համար եմ ասում, աքսոր է կտենցներին Թուրքիա։ Միջին Ասիայից, Ռուսաստանի մեջից։ Որտեղից եկել են այնտեղ, հա։ Դե իրանք են եկել Միջին Ասիայից, вообще թուրքերը, բայց մի Թուրքիա պետություն կա, քանի որ այդ Միջին Ասիան էլ է ռուսի ազդեցության գոտին, այդտեղի թուրքերին, չեմ ասում արմատներով թուրքերին, որ որ էությամբ թուրք է, թող բռնեն հաքսորեն Թուրքիա, որ չկոտորեն, որտեվ հեսա ասեմ ինչա կատարվելու։ Կամ էլ թող ռուսանան նրանք, որ ռուսանան լավ կլինի, ասեմ ինչա կատարվելու։ Ռուսն էլ տենց էշա, որ դի թողի պանթուրքիզմը լի, հա։ Օրինակ, հեսա Ադրբեջանում 90 թվի կողմերը 5 միլիոն մարդ կար։ Հələ մենք էլ հետները հաշված երևի։ Ղարաբաղն էլ հետներ, հայերն էլ հետներ հաշված։ Հիմա 10 միլիոն են դրանք։ Նապաստակից արագ ցրտում են, չէ՞, կներեք բառիս համար։ Նապաստակի նման բազմանում են։ Բա հեսա շուտով էսի պանթուրքիզմը կիրականանա։ Այդ սաղ տարածաշրջանը ռուսն է, բա պիտի կոտորի հեսա։ Ոնց է անելու, ոնց պիտի կոտորի, պիտի Ադրբեջանը հելնի սենց ռուսի դեմ, ռուսն էլ կոտորի, չէ՞։ Բա չի Ադրբեջանը ասելու, Պուտին ջան, քու ցավը տանեմ, Պուտին ասի, չէ, պիտի քեզ կոտորեմ։ Ադրբեջանը պիտի հելնի ռուսի դեմ, որ ռուսը կոտորի։ Միջին Ասիայի թուրքերը պիտի հելնեն, Ղազախստանն էլ կարող է հեսա տենց հելնի։ Եթե ռուսացած չեն ընդ, ուրեմն իմացեք, հելնելու են ռուսի դեմ, այդ սա ռուսի սրդով է։ Կոտորում է, որ պանթուրքիզմը քոքա անանի։ Հասկանում եք, էլ եմ ասում, չեմ ցանկամ, դա համար ես չեմ կարող լինեմ ղեկավար, որովհետև իմ համար մարդկայինը վեր է, դաժե պետության շահերից Այս գիտեմ, դուք նաև պատերազմի ժամանակ ձեզ ինչպես եք դրսևորել, ես պատերազմի վախտ էլ իրոք, ես ասենք այն թուրք ինգած թուրքին չեմ խփել։ Թող ասեն իմ ընկերները։ Եթե իմ մոտ չի ստացվել, որ գերի ընկնի թուրքը, բայց որ գերի ընկնել ես չէի թողի ստորացնեին։ Թուրք գերուն չէի, տենց չի եղել, բայց չէի թողի։ Անհավասար պայմաններում։ Իհարկե, Լուսնե ջան, ընկածին չեմ խփել կյանքում։ Դաժե ոտս վաղ տեղը մտնայրին ասեք պատմի։